Շնորհակալություն, այստեղից խոսեմ, Զարուհի Բաթոյան, Disability Info ՀԿ նախագահ։ Շնորհակալ եմ հաշմանդամություն ունեցող անձանց կրթության մատչելության հարցը բարձրաձայնելու համար։ Ես վստահ եմ, որ շատ падգամավորների սա իսկապես ուզում է եւ շատ կրթության մասնագետների, որտեղ երկար ժամանակ այս հարցը քննարկվել է։ Ինձ համար ճիշտ ասած զարմանալի էր ձեր պատասխանը, պարոն Մկրտչյան, դրա համար 3 ուղղակի ճշտող հարց ունեմ։ Գիտեք, արդյոք որ խելամիտ հարմարեցումների չտրամադրելը համարվում է խտրականություն հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայով, որը Հայաստանը վավերացրել է 2010 թվականին։ Երկրորդ հարցս, այսօր մենք հպարտանում ենք եւ լուրջ ձեռքբերում են ներառական կրթության իրականացումը հանրակրթության ոլորտում, եւ հարցս հետեւյալն է, արդյոք դպրոցները բոլոր պատրաստ էին, երբ մենք սկսեցինք իրականացնել ներառական կրթությունը, եւ մինչեւ 22 թվականը, երբ մենք դրել ենք մեր արժեվ նպատակ, որ համընդհանուր ներառման ենք անցնելու, արդյոք մինչեւ 22 թվականը մենք չենք ծանրաբեռնելու դպրոցներն եւ արդյոք այդ ռեսուրսները իրենք ունենալու են։ Եվ վերջին հարցս, եթե ես սալյակ եմ օգտագործում եւ օրինակ իմ ընկերներից մեկը, ով խուլ է, ուզում է բարձրագույն կրթություն ստանալ, ինչ եք առաջարկում դուք, մենք ինչ անենք։ Շնորհակալ եմ։ Ես բոլոր հարցերին եմ պատասխանում, որովհետև ես ինքս եղել եմ Հայաստանի Հանրապետությունում ներառական կրթության ներդրման առաջին թիմի մեջ։ Դա ինձ համար սկզբունքային նշանակություն ունի։ Երևի ճիշտ չեմ ձևակերպել։ Խնդիրը ոչ թե այն է, որ ես ասում եմ, դա ես իհարկե գիտեմ խարտիաները եւ գիտեմ մեր պարտավորությունը։ Խնդիրն այն է, որ այսօր էլ դրանք գործում են։ Մենք ստորագրել ենք եւ դա օրենքի նորմ է, ավելի քան այս բարձրագույն կրթության օրենքը։ Բայց ցավոք սրտի դուք ինքներդ գիտեք, որ չենք կարողանում դա որոշ տեղերում, չէ՞, մեծ մասամբ ապահովել։ Հիմա դրա համար մենք հատվածը գրել ենք հանդիպման արդյունքում։ Եթե այնտեղ կան կոնկրետ խնդիրներ, որ պետք է առաջարկենք եւ հնարավոր է, անենք։ Բայց եթե մենք այստեղ կարող ենք գրենք ամբողջ խարտիան շարադրենք, մեր իրավիճակը դրանից չի փոխվի։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ մենք կարիք ունենք նույն ձևի ներառական կրթության ծրագիր ունենանք մասնագիտական ոլորտում, ինչպես արեցինք հանրակրթությունում, իր հաշվարկներով, իր ռեսուրսներով։ Բայց այսօր նույնիսկ մենք հիմա այսքան բյուջեից գումար ենք չէ տալիս եւ 22 թիվը դրել ենք, երկիրը իսկապես մեծագույն լարման մեջ է, որպեսզի կարողանանք մարզ-մարզ ներառական կրթությունը անցկացնել։ Եվ ինքը խնդիրը շատ ավելի բարդ է։ Խնդիրը ոչ միայն ներառական կրթության ժամանակ հաշմանդամների մասին է խոսքը, այլ խոսքը ընդհանրապես վերաբերվում է փոքրամասնությունների ներառմանը կրթական համակարգում։ Օրինակ, եթե սփյուռքահայերը եկել են այստեղ եւ 7-րդ դասանցի երեխան, որ արաբերեն է անցել, իր մաթեմատիկան, մյուս առարկաները, հիմա գալիս է մեր սովորական դպրոց եւ կանգնում է անլուծելի խնդիրների առաջ, դա ներառական կրթության հիմնախնդիր է։ Իսկան ինքը ավելի լայն է։ Հիմա հաշմանդամություն ունեցողների խնդիրը իհարկե շատ կարեւոր է։ Մենք կարող ենք բուհերի առաջ դնենք խնդիրներ, իրենք կարծեմ անում են, ասենք համապատասխան պայմանների ստեղծում, նույն ասենք ֆիզկուլտուրա ինստիտուտում լուծումը գտել ենք, բայց սա ձևավորենք օրենքի պահանջ այսօր, որպես այդպեսին, ես վստահ չեմ, որ այդ դրույթը կարողանանք այսօր անել։ Դրա համար իմ խնդիրը ոչ թե չձևակերպելն էր, այլ ձևակերպելը իբրև հեռանկար, որպեսզի կարողանանք դրա այդ դրույթի հիման վրա մշակենք, օրինակ, բարձրագույն կրթական հաստատություններում ներառականության պետական ծրագիր, որտեղ ներառականության հատվածը իր մեջ ունի, բայց երևի թե մեր բարձրագույն համակարգում եւ միջին մասնագիտականում հատկապես մենք խնդիր ունենք շատ։ Համատեղ աշխատանքի հարց կա։ Հիմա եթե դուք այսօրվա բանաձև, մենք 4-րդ հոդվածը գրել ենք, եթե կարիք կա դա լրացնելու, մեծացնելու, սիրով, իսկ երբեք չենք բանան, խուսափելու խնդիր չի, հնարավորության հարց է, բայց ճանապարհը պետք է բացվի օրենքով։